Ես վերջին իմ այցելությունների ժամանակ խոստացել էի ձեզ մի քանի կարևոր հարցերի անդրադառնալ։ Դրանից ամենակարևորը այս պահին Բավրայի, Գոգավանի և Բագրատաշենի անցակետում հարյուրավոր, եթե ոչ ավել, մեր հարգելի բեռնափոխադրողներ ակցիա են իրականացնում կապված 90 օրյա սահմանափակումների հետ։ Խնդիրը ինչու՞մն է, մեկ անգամ ևս հիշեցնեմ։ Այդ սահմանափակումները ամիսներ առաջ մտցվել են Ռուսաստանի Դաշնության կողմից և տևական ժամանակ Հայաստանի Հանրապետության կառավարությունը որևէ մի գործուն քայլ չի ձեռնարկել, որպեսզի կարողանա կանխարգելի այս խայտառակ իրավիճակ, ինչ որ ստեղծվել է բեռնափոխադրողների հետ կապված։ Եվ արդեն ես այսօր էլ հարյուրավոր նամակներ եմ ստանում, որ հենց այս պահին էլ մեր հայրենակիցները ուրեմն այդ դեպորտացիա են իրականացնում, կնիքները խփում են և այլևս հնարավորություն չունեն իրենց հանապազօրյա հացը վաստակելու։ Սա չափազանց կարևոր խնդիր է մեր տնտեսության համար։ Եթե այսպես շարունակվի, ապա մեր տնտեսությունը շատ մեծ վնասներ է կրելու, մեր արտահանումը և ներմուծումը արդեն իսկ բնականոն գործունեությունը խաթարվել է և սա չափազանց կարևոր է։ Սիրելի հայրենակիցներ, ապաշնորհ կառավարման պարագայում այսպիսի խնդիրներ ենք ունենում և ես այսօր էլ այդ հարցը բարձրացնելով որևէ մի հիմնավոր պատճառ չլսեցի կամ բացատրություն չլսեցի, թե արդյոք այդ մարդիկ, որոնք որ այդ անելանելի իրավիճակում են հայտնվել, ինչքան ժամանակ հետո հնարավորություն կունենան իրենց գործառույթը շարունակելու։ Այդ պատասխանները ցավոք սրտի չլսվեց։ Եվ այսօր Ազգային ժողովի ամբիոնից տարբեր գնահատականներ են տրվում, կաշառակերության և այլ և այլը։ Ես ընդամենը մի դրվագով ուզում եմ անդրադառնալ այն բազմաթիվ դիմումները և նաև դիմումների հետ կապված հիմնավորումները, որ ուղարկվում են հակակոռուպցիոն մարմիններ տարբեր տեղերում չարաշահումների մասին։ Տեսեք, ծննդատներից սկսած մինչև գերեզմանատուն ես բազմաթիվ առիթներ ունեցել եմ ասելու։ Ուրեմն անգամ մարդուն հուղարկավորության համար այնպիսի ուրեմն գներ են դրել, որ մարդը անգամ իր հարազատին հուղարկավորելու հնարավորություն չունի։ Եվ այդ ամեն ինչը ոչ թե արվում է պետական տուրքի հետ կապված, այլ Երևան քաղաքը կոռուպցիայի վրա նստած է։ Կոռուպցիայի վրա նստած է Երևան քաղաքը։ Եվ այսօր խոսել, ամպագորգոռ հայտարարություններ անել կոռուպցիայի դեմ պայքար, կոռուպցիայի դեմ պայքար, կոռուպցիայի դեմ պայքարը սկսեք ինքներդ ձեզնից։